Շատ կարճ կներկայացնեմ, որ Նժարի անունից րոպեներ հետո մենք հանցանքի մասին հաղորդում ենք ներկայացնելու։ Հաղորդման հիման վրա գլխավոր դատախազից պահանջում ենք քրեական վարույթ նախաձեռնեն հանրային հեռարձակողի կառավարումն ապահովող և հսկողության իրականացնող խորհրդի, ինչպես նաև հեռուստատեսության և ռադիոյի հանձնաժողովի կողմից Հայաստանի Հանրապետության օրենքների խախտմամբ իրականացվող գործունեության համար։ Ըստ էության, մենք պահանջում ենք առնվազն երկու իրավաբանական անձանց քրեական ենթարկել, որովհետև այդ իրավաբանական անձինք և դրանցում աշխատող պաշտոնյաները չեն հարգում Հայաստանի Հանրապետության օրենքները, ընդ որում չեն հարգում այն օրենքները, որոնք ընդունվել են Փաշինյանի օրոք և ընդունվել են այդ իրավաբանական անձանց գործունեությունը ի նպաստ իշխող ռեժիմի համար ծառայեցնել։ Այսինքն իրենք իրենց հարմար օրենքը գրել են և այդ օրենքը չեն ապահովում, կրկնակի հանցանք են գործում։ Եվ կարծում եմ այն հիմնավորումները, որոնք ներկայացրել ենք, նաև Նժարը իրականացրել է հետազոտություն և անզեն աչքով նկատել է, որ դիցուք հաղորդումներից մեկը, որը հեռարձակվել է, որը քաղաքական, հասարակական, հանրային բնույթ ունի, 80%-ից ավել դեպքերում հաղորդմանը ուղիղ եթեր են հրավիրվում միայն ՔՊ-ն կամ որևէ նախարար կամ իշխող կուսակցության վարչության որևէ անդամ։ Ընդդիմության մասին ընդհանրապես խոսք չկա և կարծում եմ հիմնավոր է, եթե դատախազությունը հետամուտ եղած լիներ այս երևույթին, ապա շատ վաղուց արդեն գործերը հարուցված կլինեին, քանի որ իրենք չեն արել, ստիպված ենք այսպես մենք ներկայացնենք հաղորդումը։ Հաղորդումները բավականին շատ են, մենք թվարկել ենք, ես կարող եմ դրանցից մի քանիսի մասին ասել, օրինակ, մեծ բանավեճ, լուրերից հետո գնացող հարցազրույց Պետրոս Ղազարյանի հետ, հանրային քննարկում Տաթև Դանիելյանի մոտ, հարցազրույց Աննա Դանիելյանի հետ և այլն։ Այս սրանք այն հաղորդումներն են հատկապես, որոնք ունեն լսարան մեծ, հեռարձակվում են ամենալավագույն ժամերին հեռարձակումների համար, նրանցում հրավիրվող հյուրերը, վերլուծությունը ներկայացված է, օրինակ, այդ հաղորդումների ժամանակ, մասնավորապես հարցազրույց Պետրոս Ղազարյանի մոտ հեռարձակվել է 217 անգամ 2025 թվականին։ Հայ առաքելական Սուրբ Եկեղեցուց որևէ հոգևորական չի հրավիրվել, սակայն հրավիրվել է 5 կարգալույծ եղած հոգևորական։ Հրավիրվել է 217 հաղորդումից 136-ը միայն Քաղաքացիական պայմանագիր կուսակցությունից են հրավիրվել։ Մանրամասն վերլուծությունները ներկայացրել ենք, եթե դատախազությունում հետամուտ լինեն, ապա առանց վարանելու կհարուցեն քրեական գործ, կնախաձեռնեն քրեական գործ և, ինչպես նշեցի, խորհրդին և հանձնաժողովին կենթարկեն քրեական պատասխանատվության։ Պետրոս Ղազարյանը ընդդիմադիրների հետ հարցազրույցների ժամանակ, որոնք հրավիրվում են եթեր, հաճախ կրկնում է, որ ընդդիմադիրները հաճախ հրաժարվում են իր մոտ հարցազրույցի գալու։ Ես տեղեկություններ չունեմ, ես չեմ հետևում վաղուց և չգիտեմ Պետրոս Ղազարյանը ինչով է զբաղված։